Ցունամիների մասով հիշեմ եւ շաբաթ կհարցնեմ։ Մինչ այդ մի փոքր հարց։ Ճիշտ է, որ մտադիր եք քրեակատարական ծառայության պետին ազատել եւ նրա փոխանշան Զորինար Թադևոսյանին ազատել եւ նրա փոխանշանակել պարոն Ղազարյանին, ունեք նման մտադրություն, թե ոչ, մամուլում շրջանառվում էր։ Նախորդ շաբաթ, երբ որ ես ձեզ հարցի կոնյակագործների հետ արտանողների խնդիրների մասին դյուցինքի հետ կապած, իմ հարցը եւ ձեր պատասխանը, որ պետք է իրավապահները նաեւ զբաղվեն եւ ձեզ զեկուցեն մեծ ողջավորություն եւ իրարանցում առաջացվել այդ շրջանակներում եւ որոշակի տեղաշարժ կա, ամբողջությամբ չի լուծվել, բայց որոշակի փոփոխություններ կան։ Հետաքրքիր ձեզ զեկուցեցին իրավապահները, ինչ որ բաներ դուք ճշտեցիք, ինչ կարող եք այս մասով ասել։ Եվ մի հետաքրքիր բան, երեք ես տեսա, որ ձեր կարելի է աջակից համարել, ձեր աջակից նախկին քահանան, կարգավիճ քահանա Ստեփան Ասատրյանը, նախկինում Տերարան, դատարանում դժգոհում էր, որ իրեն վիրավորում էին ասելով Նիկոլական։ Հետաքրքիր է, Նիկոլականը վիրավորանք է, դուք ո՞նց եք գնահատում, որտեղ այդպես նույնքան օրինակ մարդկանց մի խմբի ասում են քոչարանական, սերժական, ռոբա սերժական, այդ երևի երկենցաղ են, լևոնական, ինչպեսին նախկինում երևի դուք էիք մինչև 2008-ին։ Այդ դարունը դուք ո՞նց եք վերաբերվում, որ ձեզ ասացի աջակցող քահանան ասում է ինձ վիրավորում են Նիկոլական ասելով։ Որ այս կոնտեքստում մի բան է, ես նախորդ շաբաթ Ջավախքում էի, իմ հայրենի գյուղ Փոկայում, այդտեղ Բարվանա լճիապին գտնվող գյուղ է, դուք կարծեմ դուք եք այդտեղ եղել եւ շատ պաշտոնյաներ Հայաստանից, Փոկայի օրն էին նշում եւ Ռուսաստանից իմ բարեկամներն են եկել, դա հարցփորձ են անում Հայաստանի երկից վիճակից, ընդդեմ ձեր աջակիցներ կան մարդիկ են, իմ բարեկամներից մեկը մի շատ անվանի մտավորական մարդ հարցրեց, տղա ջան, հələ սա տեսնենք ձեր Հայաստան վիճակը ինչ է, երկրի վիճակը ոնց է կապում, ասի դե լավ է, էլի, քյարի, ոնց պիտի լինի, աշխատում են, կապում են, խաղաղությունը կարևոր է, կաֆեները ծփում են, սևանը ծփում է հատկապես այն օբյեկտները քանդելուց հետո, ված չի ժողովուրդը տնտեսությունը, նախկիները չկան կարևորը, որ ես ոնց որ կամաց սովորել եք, հա, նախկինից, ասի նախկիները չկան կարևոր, հիմա ինչ հարց ուզում տալիս ենք, ճիշտ է չեն տոնում, բայց տալիս ենք, խոսքով, զարմացավ արեկան, ասացավ, տղա ջան, կներես, որ ուղիղ հարցնեմ, դու հիմա Նիկոլական ես, թե ոչ Նիկոլական, ես էլ որոշեցի իրեն հետ նույն հարցը տալ, ասի, իսկ դու հերվից նայելով Հայաստանի վիճակը, Նիկոլական ես, թե ոչ Նիկոլական, ասավ, ես չգիտեմ ձեր երկրում ինչն է լավ, ինչն է փոխվել, բայց Արցախն տեղի ունեցած խայտարակությունից հետո ես ոնց կարող եմ լինել Նիկոլական։ Ու ասաց, եթե ձեր Փաշինյանին հանդիպես իրեն հարցրեցնեմ, ես վստահ եմ ինքն էլ որպես ընդդիմադիր, եթե կողքից իրեն նայի, թե ինքը ինչ է արել, լավը, վատը, բոլոր Արցախը մնացածը, ինքը հաստատ էլի Նիկոլական չի լինի։ Դրա համար հարցնում եմ, դուք որ ձեզ ընդդիմադիր հայացքով կողքից նայեք, կամ եթե նայում եք, դուք Նիկոլական կլինեք, թե չեք լինի։ Շնորհակալություն։ Նախ Տերարամի մասով ցանկացած քահանայի համար որևէ քահանա չի կարող լինի Նիկոլական, Սամվելական, Ռոբական, Լևոնական։ Բոլոր քահանաները պետք է լինեն Հիսուսական եւ ուրիշ ոչի բան։ Եվ հետեւաբար բացի դրանից ուրիշ որևէ ձևակերպում, այո, ցանկացած բարեպաշտ քահանայի համար պետք է լինի վիրավորական։ Եվ դուք գնացեք կտրիչին հարցրեք, որ ինքը Ռոբա Սերժա Սամվելական է, ու ինքը դրանից չի վիրավորվում, այդ իրա պրոբլեմ, այդ իրա եթե նույնիսկ Նիկոլական էր, ես ասացի արդեն, որ բարեպաշտ հոգևորականը կարա լինի միայն հայաստանյաց առաքելական եկեղեցու, հոգևորականը կարա լինի միայն հիսուսական, ուրիշ ոչ մի բան, ոչ մեկական չի կարա լինի եւ հետո այո, ցանկացած բանի ցանկացած հոգևորականի մեղադրել ինչ-որ մարդական լինելու մեջ, այո, այդտեղ կա պրոբլեմ։ Ինչ վերաբերում ես էլ Նիկոլական եւ որևէ մարդական չեմ կարող լինել։ Ես կարող եմ լինել Հայաստանի Հանրապետությունական։ Իմ բոլոր որոշումները բխում են եւ բխել են Հայաստանի Հանրապետության շահերից։ Շվեյկը ասում է, եթե իմ մորաքույրը տղամարդ լիներ, ես նրան քեռի կասեի։ Հիմա եթե ես այդ թեմային տասնյակ անգամներ անդրադարձել եմ եւ այդ թեման երկու անգամ ընտրությունների մեջով անցել է։ Այդ անգամ երկու անգամ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այդ թեմայի վերաբերյալ իր դիրքորոշումները արտահայտել է եւ երկու անգամ ընտրություններով արտահայտվել եւ 5 տարի էլ իր ամենօրյա կյանքով արտահայտվել
Ես մարդկանց ասել եմ եւ ասում եմ եւ այս հայտարարությունը այսօրվա ու անցյալի մասին չի, այդ հայտարարությունը մշտականի մասին է։ Որպես հեղափոխության իշխանության եկած մարդ ես ասում եմ, Հայաստանի ժողովուրդը միշտ էլ կարող է անել հեղափոխություն։ Միշտ։ Ես եղել է, երբ որ ես ասել եմ Ղարաբաղի շարժումը մենք դադարեցնում ենք, ես չգիտեմ դուք այդ ասուլիսին ներկա եղել եք թե չէ, ես ասել եմ ժողովուրդ ջան, ես այս որոշումը կայացնում եմ եւ ես այս որոշումը իրականացնելու եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ձեր կողմից ընտրված։ Եթե դուք գտնում եք, որ սա սխալ ճանապարհ է, խնդրում եմ կարող եք հեղափոխություն անել եւ ինձ հեռացնել իշխանությունից։ Իսկ ձեր բարեկամին բարևներ փոխանցեք, ասեք հասկանում ենք, որ ինտերնետ չունի եւ ինֆորմացիայի հետ դժվար է առնչվում, հետեւաբար եթե խնդիր ունենա, հրավիրում ենք Հայաստանի Հանրապետություն ինտերնետին կպնելու եւ վերջին լուրերին ծանոթանալու։ Ես այդ հարցին ես ինչ նկատի ունեմ, եթե ոչ հարյուրավոր տասնյակ անգամներով պատասխանել եմ մանրամասն ելույթներով, մանրամասն ելույթներով, եւ ես համարում եմ, որ Ղարաբաղի հարցի հետ կապված իմ շատ ծանր դժվար որոշումներով Հայաստանի Հանրապետությունը դուրս են բերել թակարդից։ Եվ Հայաստանի ժողովուրդը կիսում է այդ տեսակետը, հակառակ դեպքում ես այստեղ ձեր դիմաց կանգնած չէի լինի։ Ես Ղարաբաղի հետ կապված որոշումներով Հայաստանի Հանրապետությունը դուրս են բերել թակարդից, չլինելիության թակարդից, եւ ես հպարտ եմ նրա համար։ Այն որում էլի եմ ասում, մենք Ղարաբաղի համար ոչ մի բան չենք խնայել։ Ես առաջիկայում ելույթում էլ կանդրադառնամ, մեր կառավարման շրջանում մենք Ղարաբաղին $1 միլիարդ հավելյալ ֆինանսավորում ենք տվել։ Այստեղ թոշակները ցածր է եղել, այնտեղ բարձր է եղել, եւ այլն եւ այդպես շարունակ։ Այս հələ այն հատվածն է, որը երևում է նաեւ փաստաթղթերով եւ այլնով։ Բաներ կա, որոնց մասին չենք խոսում։ Քարոզարշավին էլ եմ այո անդրադարձել շատ էմոցիոնալ ձևերով, բայց բովանդակային առումով ճշգրիտ։ Այդ հարցը կարելի է ամեն 5 շաբթի տալ, ես դեմ չեմ իմիջայլոց, որովհետև նորանոր շերտեր կբացվի։ Կարող եք դուք ամեն անգամ կապ պահել բարեկամի հետ եւ ամեն անգամ Ղարաբաղի հարցի հետ կապված հարցերը update անել, ես թարմացված պատասխաններ կտամ։ Կոնյակի հետ կապված ես մեր խոսակցությունից հետո հանձնարարել եմ, ոչինչ չեն զեկուցել, ամեն ինչ չի, որ ինձ զեկուցում են, բայց ենթադրում եմ, եթե կոնկրետ զեկուցելու արժանի բան լինի, կզեկուցեմ։ Քրեակատարական ծառայության հետ կապված հարցրիք ճիշտ է, ոչ ճիշտ չէ։